Ես հիմա վերահաշվարկի արդյունքներն էլ եմ ասելու։ Վահան Հովանիսյանը 3 ձայն, Վազգեն Մանուկյանը ձայն չի ստացել, Արման Մելիքյանը ձայն չի ստացել, Սերժ Սարգսյանը 709 ձայն, Տեր Պետրոսյանը 376 ձայն։ Հիմա վերահաշվարկել են այսօր եւ արդեն կազմել են պաշտոնական արձանագրություն։ Այստեղ Սերժը ստացել էր ըստ այս արձանագրությամբ 709, վերահաշվարկից հետո պարզվել է 395։ Սա պաշտոնական փաստաթուղթ է։ Ուրեմն Սերժը մի ձայն գողացած է եղել Արտաշես Գեղամյանից, 22 ձայն գողացել է Տիգրան Կարապետյանից, մի ձայն գողացել է Արամ Հարությունյանից, 57 ձայն գողացել է Վազգեն Մանուկյանից, Լևոն Տեր-Պետրոսյանից, Արթուր Բադասանից, բոլորից գողացել է այդ մարդը։ Ուրեմն այս մարդը ախր գոնե բարոյականությունա պետք ունենալ։